Փառք ու գոհություն Աստծուն Հավիտյանս Հավիտենից ամեն։ Սրտանց փառավորենք սիրելի քույրեր եղբայրներ։ Աստծո սկանչելու մեծ անունը, որովհետև նա հավիտյան արժանի է, որ մեզի հավատացյալներիս փրկություն է պատրաստել, ոչ թե մեզի բոլոր աշխարհին էլ, բայց նրանք ովքեր ընդունեցին Քրիստոսին եւ իրեն բերած վարտաբերությունը նրանց իշխանություն տրվեցավ Աստծո որդի լինելու։ Փառավորվի Աստծո անունը, մենք ինչ ուրախ ենք, ինչքան ուրախ ենք, անսահման ուրախությունը մեր սրտերի մեջ պատել է այն օրվանից, երբ որ մենք լսեցինք փրկության ավետարանի լուրը եւ Սուրբ Հոգու խոստացած շնորհքով կընկվեցանք, որ մեր փրկության լինելու գրավականն է, մինչեւ ցեպականությունը դառնանք Աստծո, փառավորենք նրա անունը։ Ես շատ գոհ եմ Տիրոջից, որ այսօր հնարավորություն է տվել, որ մենք այսօր խոսենք մեր սրտի, մեր կամքի, մեր գաղափարի բանը չէ, մենք պետք է հրաժարվենք դրանցից, ինչ որ ես նշեցի, եւ Աստծուն հուսանք, որ կարողանանք հասնել փրկությանը Հիսուս Քրիստոսի պատրաստած թագավորությանը։ Սիրելիներ, ինչ որ այնք, ինչ հասակի հասել ենք, ինչ վիճակի մեջ կանք, դա Աստծո շնորհքն է, մենք բարձրանալու բան չունենք։ Մենք ոչինչ ենք, 41:24-ում է գրված Եսայի մարգարեության։ Մենք ոչինչ ենք, մեր գործերը ոչինչ են։ Եթե մեկն է մեր թերությունները տեսնելով հավանություն է տալիս, մեզի ընտրողներն է, պղծություն են։ Ինչ որ այն Քրիստոսով ենք, մենք մեր անձի վրա պարծանք չունենանք, մենք պարծենանք միայն Քրիստոսի վրա, որ Քրիստոսի շնորհքը, Սուրբ Հոգու աշխատանքը դարձրեց մեզի օրինագելի մարդիկ։ Մենք չենք կարող մեզի կոչել օրինագելի մարդ, բայց կարող են մեզի տեսնել, մեր գործերը տեսնել, մեր շարժուձևը, մեր վերաբերմունքը, մեր ծառայությունը, մեր համեստությունը տեսնելով Աստծուն փառավորեն։ Սիրելիներ, ես նորից եմ ասում, ինչ վիճակի մեջ էլ հասնենք կատարելության, այդ շնորհքը Տիրոջ շնորհքն է, Տիրոջ ողորմությունն է, Տիրոջ գթությունն է, որ հասցնում է։ Սիրելիներ, ես ուզում եմ մեկ օրինակ պատմել, իրականություն, որ եղել է Ամերիկայում, ուրեմն մեծ եկեղեցի, միլիոնավոր եկեղեցի, որ ավակ եղբայրը տարիներ շարունակ քարոզել է, մի օր տեսիլք է տեսնում, աղոթքի ժամանակ, վերջի աղոթքի ժամանակ տեսիլք է տեսնում, եւ տեսիլքի մեջ դալիճի, մեծ դալիճ, միլիոնավոր մարդիկ է տեղավորվում, միլիոնին մոտիկ մարդ է տեղավորվում։ Սիրելիներ, այդ դալիճի մեջ ոչ բոլորի վրա պսակները իջնում աղոթքի ժամանակ, տեսիլք է տեսնում, եւ այդ պսակները գալիս է հոգիների վրա է նստում։ Եվ այդ աղոթքի ժամանակ տեսնում է մի մեծ պսակ, եւ այդ պսակը սկսում է շրջել այդ դալիճի մեջ, նա մտածում է, որ այդ պսակը միայն կարող է իմս լինել, որովհետև ես եմ ավակը, ես եմ ծառայողը, այդ պսակը սկսում է շրջել եւ գնում է դրա հետ միա ծեր կնոջ, տարեց կնոջ վրա է նստում։ Նա իրեն սրտի մեջ դժգոհություն է ունենում, որ այդ մեծ պսակը ինձ էր պատկանում, եւ այդ դժգոհության ժամանակ մի ամենափոքր պսակը, որ դալիճի մեջ բոլոր նշված պսակներից ամենափոքրն է, որ սկսում է շարժվել, այդ պսակը իջնում է երկնքից եւ գալիս նստում է այդ եղբոր գլխին, ավակ եղբոր գլխին։ Նա դժգոհություն է հայտնում, Սուրբ Հոգին նրան ասում է. եթե դրա հետևի կինը, որ մեծ պսակը իջավ նրա գլխին, եթե քեզի համար աղոթած չլիներ, այդ փոքր պսակն է քեզի չեր հասնի։ Սիրելիներ, մենք համոզվենք,
Եվ միշտ չմտածենք, թե ով ինչ է արել, որ այդ օրհնությունը գալիս է նրա վրա։ Դա գալիս է նվիրվածությունից, սիրելիներ, ես այսօր կարող եմ հազարավոր մարդկանց քարոզել, միլիոնավոր մարդիկ ինձի ընդունեն, այդ քարոզությունով ապրեն, բայց չի նշանակում, որ ես Տիրոջից մեծ պսակ պիտի ստանամ։ Աստված է տալիս յուրաքանչյուրի չափով, յուրաքանչյուրի նվիրվածությամբ։ Եթե Աստված էլ տա մեզի փոքր, ամենափոքր պսակը մենք չդժգոհենք։ Աստված սիրտ ու հելիգամ է քննում, գիտե ում ինչ տա, դու ուղղակի նվիրվի Աստծուն ծառայելու։ Փառք Տիրոջը, սիրելիներ, ես ուզում եմ իմ վրայով մեկ վկայություն պատմեմ։ 2019 թվականի փետրվարի 28-ին ինձի նոր երիկամ փող պատվաստեցին։ Օպերացիոնի սեղանի վրա պարգած եմ, մինչ օպերացիան ներս մտան բժիշկներ։ Մեկը անաստասիոլոգն էր, ես հետո հասկացա, որ այդ նարկոզի հետ կախված բոլոր այդ գործողությունը ինքն էր կատարում։ Մեկը օպերացիոն պրոֆեսորն էր եւ կային ասիստենտներ, որոնք օգնում են եւ քույրեր։ Այդ պրոֆեսորը մոտենալով ինձ ասաց. «Ով ես դու»։ Ապշած։ Ես նրա դեմքին տեսնելով զարմացա, թե ինչ ոչ թե ինքը զայրույթով էր ասում, ինքը մեմ ձայնով ասաց ու ապշած էր ինձ նայում։ Ես չպատասխանեցի, ես աղոթք էի անում։ Ես էլ էի շփոթված, բայց աղոթք կարեցի, անաստասիոլոգը երբ որ միացրեց այդ ամենը, երբ որ ես քնեցի աղոթքով, օպերացիան 8 ժամ տևեց եւ բարեհաջող վերջացավ օպերացիան, ընդեղից ինձ տարան պալատ բարգեցուցին 5 ժամ անց նրանք նորից մտան պալատ եւ բուժող բժիշկներ, պրոֆեսորներ հետը այնտեղ գտնվում էր մեր բողոքական եկեղեցու եղբայրներից մեկը, ռուս եղբայր Սերգեյ էր անունը։ Նա կանգնած էր, նրանք մտան եւ հիվանդներին ում օպերացիա էին արել, 5 հիվանդ էին օպերացիա արել։ Հերթով նրանք մոտեցան եւ կանգնեցնում էին այդ հիվանդներին, օգնում էին կանգնեցնում էին։ Մոտեցան իմ կողքից հիվանդին, աղջիկ էր 30 տարեկան, երեխայի պոշկա են դրել ինձի եւ իրեն, մեկ պոշկան ինձի են դրել երիկամը, մեկը իրեն են դրել այդ աղջկան, նեմեց էր։ Մոտեցան նրան էլ կանգնեցրեցին, մտածեցի, որ հերթը իմս է, ես աղոթք կարեցի, Տեր, օգնե առանց իրենց օգնության կանգնեմ։ Աղոթք կարեցի, այդ ժամանակ Աստված ինձի կարողություն տվավ, երբ որ տեսա, որ նրանք մոտենում են, ես էլա ու կանգնա ոտքի վրա, նրանք հետետ գնացին եւ զարմացած իմ դեմքին էին նայում։ Եվ նրանք սկսեցին գերմաներեն խոսել։ Նրանք ասում էին այդպես ապշած, որ մեր դեմքը կանգնած է սպիտակ զգեստով հակած ծերունի եւ նրանք վերագրում են որպես հայր Աստծուն հրեշտակների հետ։ Նրանք ապշած նայում էին, հրիշ չեն անում առաջ կային։ Եվ այդ բողոքական եկեղեցու Սերգեն էլ զարմացած իմ դեմքին էր նայում, բայց ես չեմ հասկանում, թե ինչ է կատարվում։
Եվ լաց էր լինում։ Ինչևէ, ես էլ էի ապշած եւ նրանք այդ ամենը տեսնելով ապխոդը վերջացավ եւ նրանք գնացին։ Սերգեն ինձ ասաց. «Արդուշ եղբայր, գիտես տեղ ինչ կատարվավ։ Ես էլ չտեսա»։ Նրանք զարմացած են, քեզի տեսնելով տեսան Աստծուն, Հայր Աստծուն, հրեշտակների հետ։ Եվ այդպես զարմացած քեզ էին նայում, նրանք ասացին գերմաներեն, որ մեր առաջ կանգնած է սպիտակ հանդերձներով Հայր Աստված։ Փառավորվի Աստծո անունը։ Սիրելիներ, ասա Աստծո շնորհքն է, Աստծո ողորմությունն է, Աստծո գթությունն է, որ Աստված ցույց է տալիս։ Սա ոչ թե մեր շնորհքն է, Աստծո շնորհքն է։ Ես շատ շնորհակալ եմ Տիրոջից, որ ինձի մարդկանց առաջ ցույց էր տալիս իմ ով լինելը, իմ հավատացյալ լինելը։ Ես չպարծենամ իմ վրա, պարծենամ Աստծո վրա, որ Աստծո շնորհքը իմ վրաս է, փառավորվի Աստծո անունը։ Թեպետ ես լիարժեք ընդունում եմ Եսայի մարգարոյության 41:24 խոսքը, որ ես ոչինչ եմ, իմ գործերս ոչինչ են։ Սիրելիներ, Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 10-11 խոսքում Պողոս առաքյալը ասում է. «Միայն թե Աստծո շնորհքով եմ, ինչ որա եմ, Աստծո շնորհքը իմ վրաս է, եւ պարապ բան մը չեղավ։ Ես ամենու վրա աշխատեցա ավելի, ոչ թե ես, ապա Աստծո շնորհքը։ Եվ մենք ինչպես քարոզեցինք, դուք էլ այդպես հավատացիք»։ Եվ առաջի Կորինթացիների մեջ ասում է, առաջի գլուխ, որ Պողոսը ջրեց, Ապողոսը տնգեց, բայց աճեցնողը Աստված է։ Ոչ ես եմ բանում, ոչ էլ Ապողոսը, հապա միայն նա, որ աճեցնում է։ Փառք Տիրոջը, սիրելիներ, ես շատ ուրախ եմ Տիրոջից։ Երբեմն մենք լռում ենք, երբեմն մենք չենք խոսում, բայց Աստված մեր դեմքից ցույց է տալիս մերով լինելը։ Դա մեզի ուրախացնում է, դա մեզի ցնծություն է բերում, որովհետեւ մեր հավատքը, մեր վստահությունը Տիրոջ վրա ավելի շատանա, մենք ավելի կրտնենք Աստծուն, Աստծո երեսը փնտրելու եւ Աստծո խոսքի վրա մտածելու։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Սիրելիներ, ես Տիրոջով ուզում եմ խոսել այս թեմայի շուրջ, որ Աստված իմ սրտի մեջ դրել է։ Մարդու արտաքինից էլ արտացոլում է նրա Աստված պաշտությունը։ Եթե մեր դեմքից արտացոլե մեր Աստված պաշտությունը, մենք դրանով ուրախանանք, որ Աստված մեզի սիրում է, բայց չուրախանանք մեր անձի վրա։ Փառքը միայն Տիրոջն է վերաբերվում։ Հասկանանք, սիրելիներ, մենք ոչինչ ենք։ Փառավորվի Աստծո անունը։ Աստված հրաշալի է, Աստված սուրբ է, Աստված ամենակարող է, ամենազոր է, ամենատես է։ Թող իրեն անուն փառավորվի։ Չմոռանալով եւ ինչ ենք եղել մենք, Սաղմոս 98-ում ասում է. մեր անօրենությունները քո առջևդ եւ մեր ծածուկ մեղքերը քո երեսի լույսի մեջ դրիր։ Մենք եղել ենք անօրենություն գործողներ եւ Աստված յուրաքանչյուրիս հայտնում է, որ մենք մեր անօրենություններով լի,
բեռնավորված մեղքերով Աստված անտեսերա մեր մեղքերը, ինչպես գրված է Գործ Կարակելոս 17:30-ում, կանչում է բոլորիս ապաշխարության։ Թող Տերը փառավորվի։ Եսայի մարգարեության 44:22 Ես կջնջեմ քո օրինազանցություններդ եւ ամբով կծանցկեմ եւ քո մեղքերդ ամբակույտով փառք Տիրոջը։ Իսկ մեծ ուրախություն է, որ Աստված մեր բոլոր մեղքերն ու անօրենությունները ծածկում է ամբով եւ ամբակույտով մեր բոլոր անզգամությունները, սիրելիներ, որովհետև Աստծո սերը, ինչպես Արագած գրքում 10:12-ում է ասում, որ սերը բոլոր բազմության մեղքերն է ջնջում։ Աստծո սերենկան անուն է, որ մեր բազում մեղքերը ջնջես մեր վրայից։ Թող Տերը փառավորվի։ Նշված համարները սիրո ագունկից է բխում, Աստծո ցուցաբերած ջեր մտերմությունը մարդու հանդեպ։ Դրա համար ես կուզեի կարդալ Արագած 3-րդ գլուխ 11 խոսքից 12 խոսքից Որճագիմ, Տիրոջ խրատը մի անարգիր ու անկե հանդիմանվելով մի թուլնար, որտև Տերը իր սիրածը կխրատե, ինչպես հայրը իր սիրեկան զավակին կխրատե։ Երանի այն մարդուն, որ իմաստություն կխնդրե կամ կգտնե, ու այն մարդուն, որ հանճար կստանա, վասնզի անոնչա ազատիշային ավելի է և անոր արդյունքը ոսկու արդյունքից ավելի է։ Ասիկա գոհարներեն առավել է և բոլոր ցանկալի բաները չեն կարող Աստծո կատարածին հավասարվել։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Տերը զորացնե մեր հավատքը, սիրելիներ, որպեսզի մեր վստահություն լինի Աստծո վրա։ Թող գոհանանք Տիրոջից, որ ինձի նման ոչնչից տխմալից ցեղից հանեց, կավից հանեց, տիղմով լի կավից հանեց։ Մեր բնությունը դա է եղել, սիրելիներ, լված, մաքրեց և վեմի վրա հաստատեց։ Հռոմայեցի 2:28-ում գրված է շատ կարևոր մեկ համար։ Հիմա մենք յուրաքանչյուրս վերագրենք մեզի, հավատացյալը արտաքինով չէ։ Արտաքին հայացքից չէ, շորերով չի տարբերվում, հագուստով, մազերի սանրվածքով, արտաքին պարկեշտությամբ, դրանք էլ են կարևոր։ Հավատացյալը ներսևանց պիտի լինի։ Իսկական թլպատությունը հոգու թլպատությունն է։ Սիրելիներ, որ մարդը հոգով թլպատված է, ոչ թե անունով, որի գովեստին ոչ թե մարդոսմե, ավաստուզմե։ Թող Տերը փառավորվի։ Ով որ Աստծո տրված իշխանությունը, խոսքի իմաստությունը պահում է, ու իշխանություն ունեցողի պես էլ խոսում է։ Օրինակ վերցնենք Քրիստոսին, որ մենք պետք է յուրաքանչյուրս նմանվենք մեր փրկին Հիսուս Քրիստոսին, որը գրված է Մատթեոս ավետարան 7:29, որովհետև նա իշխանություն ունեցողի պես էր սովորեցնում, ոչ թե դպիրների նման, դպիրները սովորեցնող են, բայց իրենք օրենքը չեն պահում։
Քրիստոսը սովորեցնում էր իշխանություն ունեցողների նման։ Եսայի մարգարեության 52:13 Իմ ծառաս հաջողություն պիտի գտնե, հաջողություն պիտի երևնա նրա վրա Սուրբ Հոգու պատուղները, Սուրբ Հոգու պատուղներն որ երևցավ նրա վրա, պիտի մեծնա եւ պիտի բարձրանա, Աստծո կողմից պետք է ճանաչվի, ու խիստ պետք է փառավորվի, ոչ թե մարդկանց կողմից, փառավորվել խոսքը ես այսպես եմ հասկանում, որ Աստված պետք է նրան գովի եւ կոչի բարի եւ հավատարիմ ծառա։ Սիրելիներ, Սաղմոս 111:7 Ճշմարտությունը եւ իրավունքը անոր ձեռքերի գործն է։ Եթե մարդու մեջ ճշմարտությունը կա եւ այդ ճշմարտությունը մարդը պահում է եւ իրավունքը տալիս է նրան, Աստծո ձեռքերի գործն է, մարդը իրեն վրա պիտի չբարձենա, պիտի ուրախանա իրեն վիճակի համար, որ Աստված մարդուն օգտագործում է, օղագի, թող Տերը փառավորվի։ Մատթեոս ավետարան 11:29 Հիսուս ասաց. Իմ լուծս ձեր վրա առեք եւ իզմես օրվեցեք, որ ես հեզ եմ եւ սրտով խոնար։ Եթե պատուղները կան Տիրոջ մեր վրա, մեր ոչնչությունը Աստված, մենք զգալով մեր ոչնչությունը եւ մենք հանձնվում ենք Տիրոջը, Աստված մեր մեջ կառուցում է իրեն պատուղներով զարտարում է մեզի, կառուցում է հոգևոր մարդ, ոչնչից դարձնում է հոգևոր մարդ, որովհետև ճշմարտություն նույնից եմ ասում եւ իրավունքը անոր ձեռքերի գործերն են։ Մարդը կարող է իշխանություն ունենալ եկեղեցում տրված ծառայության, երկի, փառաբանության, քարոզության, բժշկության պարգև ունենա կամ լեզուներու թարգմանություն, ուդար լեզուների թարգմանություն։ Սիրելիներ, դարձյալ բոլոր այդ ծառայությունները դուք համարեք, որ դուք էլի անպիտան ծառա եք, Աստված ուղղակի ձեզի օգտագործում է։ Մաքուր անոթ է դարձնում, այդ բարձանքը Աստծո վրա պետք է բարձրանանք, ոչ թե մեր վրա։ Մեր եղջյուրները չթողնենք, որ աճեն։ Միշտ մտածենք Աստծո օրենքի վրա եւ ասենք, Տեր, մենք անպիտան ենք։ Տեր, մեր ոչնչությունը տեսնում ենք մենք, որ ոչնչից օրինակելի մարդ ես պատրաստում, անունդ փառավորվի։ Մարգոս ավետարան 1:27 Ամենքը կզարմանային Քրիստոսի վարտաբեդության վրա, որ իշխանությամբ պիղծ ոգիները կհաներ եւ կբժշկեր իշխանությամբ։ Այսինքն այդ բոլորը կատարվում է Աստծո տրված իշխանությունով, մարդը չի կարող մի հատ միջած ստեղծել։ Մարդը ոչնչից պակաս ունայնություն է, դադարքություն է, այդ ամենը կատարում է Աստված։ Մենք միշտ ապաշխարությունից մինչև հափշտակությունը հասկանանք, որ մենք ոչինչ ենք, որպեսզի Աստված այդ ոչինչ վիճակները տեսնելով կառուցի մեզի հոգևոր տաճար Աստծոն պիտանի։ Երրորդ Թագավորաց 17:24-ում
Սիրելիներ, կինը մեկ կին, որ տեսել էր միշտ Եղիսեին։ Եղիսեն գալիս էր, ասնում էր, գնում էր եւ մի օր այդ կինը նայեց Եղիսեին ասաց. հիրավի որ սա Աստծո մարդ է, որ նրա բերանի մեջ Աստծո խոսքը ճշմարիտ է, ինչ որ ասում է, դա էլ կատարվում է։ Մենք պետք է յուրաքանչյուրս օրինակ վերցնենք, սիրելիներ։ Պողոս առաքյալը մեզի նման կիրկերի հնդագա մարդ էր։ Մեզի նման մարդ էր։ Նա քրիստոնյաներին էր հալածում, նա կամագից էր անոնց սպանությանը, որոնք Քրիստոսին են հետևում։ Բայց որ Դամասկոսի ճանապարհի վրա դարձի եկավ, նա թողեց ամեն ինչ, դաստիարակվեց Սուրբ Հոգիով եւ նա հետագայում ասում է առաջի Կորինթացիս 11-ի առաջի խոսք. ինձի նմանվեք, ինչպես ես Քրիստոսին։ Սիրելիներ, հաճելի եղբայրը, որ իրոք նմանվել էր Քրիստոսին, մեզի օրինակ է, որ մենք էլ նմանվենք Քրիստոսին։ Փառավորվի Աստծո անունը։ Երկրորդ Կորինթացիս 2-րդ գլուխ 2-րդ խոսք։ Ասում է, ես միտ չեմ դնում ձեր մեջ ուրիշ բան մտեցնել։ Չեմ ուզում տեսնել քու մեջ որևիցե բան, այս բացի Քրիստոսից, այն էլ խաչը ելած։ Այսինքն դու Քրիստոսի վերքերին, չարչարանքին, նրա տանջանքներին հաղորդագից եղիր։ Մի մոռանա քու ով լինելը, որ Քրիստոսը քեզի համար մեռավ խաչի վրա աղքաշելով, դու էլ անոր շավիռներին հետևիր։ Հալելույա նրան։ Սիրելի հավատացյալներ, եղբայրներ, քույրեր, հորդորում եմ ձեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ ձեր հայացքը ուղղեք Աստծուն, ձեր հբարտությունից, ձեր ամբարտավանությունից, ձեր կամակորությունից, հանդգնությունից հրաժարվեք եւ խոնարհվեք Աստծո առաջ, կոտրվեք Սուրբ Հոգու ձեռքով, Աստծո առաջ, որ նա ձեզի բարձրացնի։ Յուրաքանչյուրիս կյանքը իմաստը պիտի լինի Քրիստոս։ Իմ կյանքս իմաստավորվում է միայն Քրիստոսով եւ մենք յուրաքանչյուրս հասկանանք դա։ Արագած 15:13 Ուրախ սիրտը, այսինքն հաստատված սիրտը, երեսը կզվարճացնե եւ նրա սիրտում հաստատված չէ, տրտմություն է բերում։ Հասկանանք։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Մենք յուրաքանչյուրս մենք մշակում ենք մեկ ճանապարհով եւ այդ մեկ ճանապարհը Քրիստոսին հետևելն է։ Սուրբ Հոգու ենթակայության տակ։ Մարդու արտաքին դեմքը Հոգու հայլին է։ Մեր դեմքը ինչպիսին է, եթե մեր ներսը կառուցված է աստվածապաշտությամբ, մեր դեմքի վրա փայլ է գալիս։ Եթե մեր ներսը չկա աստվածապաշտություն, մեր դեմքը տրտմալից է կամ այլայլված է մեր դեմքը, ցույց է տալիս մեր աշխարհիկ վիճակը։ Ինչքան եք ուզում ես քու դեմքովդ ուրախ դեմքի ծիծաղը զգա, բերանովը ծիծաղի, դեմքի արտահայտությունը չի փոխվի, դեմքի արտահայտությունը փոխվում է սրտի փոխվածությունից։ Հալելույա։ Ռուսերենում մի այսպիսի խոսք կա, мудрость человека просветляет лицо его.
и суровость лица изменяется. Իմաստությունը մարդուն լույս է տալիս, լուսավորում է դեմքը, և նրա արտաքին այլայլված դեմքը վերափոխում է, փառավորվի Աստծո անունը։ Ժողովուրդ 14 քաղցրությունը մեծ հանցանքները կդատարեցնե։ Եթե դու քաղցր ես խոսում որևիցե մեկի հետ, նա էլ իրեն մտքի մեջ որոշում ունի հանցանք գործելու, նա կդատարի իրեն հանցանք գործելուց, կփշրվի նրա սիրտը, փառավորվի Աստծո անունը։ Շնորհակալ ենք Տիրոջից։ Արագած 15 առաջին խիստ խոսքերը բարգությունը կգրգռե, բայց մեղմ պատասխանը քիչեցնե։ Յուրաքանչյուր հոգևորներս, որ լսում ենք Աստծո խոսքը, Աստծո խոսքի ձևով շարժվենք և դաստիարակվենք, որովհետև դա մեզի խիստ անհրաժեշտ է, սիրելի քույրեր, եղբայրներ, որովհետև մենք գիտենք, Ավետարանից կարդացել ենք, որը գրված է Մատթեոս 12:33, ծառը պտուղից կճանճսվի։ Եթե պտուղը կա, ուրեմն ծառի վիճակը մենք կարող ենք հասկանալ պտուղից, թե ինչ պտուղ է տալիս ծառը։ Եթե ծառը տալիս է համեղ պտուղ, ուրեմն մենք բնորոշում ենք ծառի լավ լինելը։ Իսկ եթե ծառը տալիս է փուշ, մենք բնորոշում ենք ծառի վատ լինելը։ Դրա համար սիրելիներ, 35 խոսքում 12:35 Մատթեոս ավետարան, բարություն ստացած հոգին իր սիրտը բարի գործերին, գանձերին բարի բաներ կհանե։ Չար մարդը իր սրտի չարությունից չար բաներ կհանե։ Եվ բերանը խոսում է սրտի ավեստածը։ Ինչքան էլ ուզում ես դու քեզի զսպի, ինչքան էլ ուզում ես դու քեզի պայի, մեկ է ընթացքում գերեվա քուով լինելը, հավատացյալի որակը ախտորոշվում է նրա սրտից ելած խոսքը, որ խոսում է լեզուն։ Փառավորվի Աստծո անուն, սիրելիներ, ես նույն ճանապարհով եմ մշակվում և խնդրում եմ յուրաքանչյուրիցդ, որպեսզի մենք բոլորովս մեկս մեկիցս օրինակ վերցնելով ծառայենք Աստծուն և աճենք աստվածպաշտության մեջ։ Լեզվով կարող ենք մարդուն բնութագրել։ Առողջ արտահայտությունը փոխում է մարդու միտքը, սիրտը, եթե մենք առողջ ենք արտահայտվում։ Իսկ տգետ խոսքերը կործանում է մարդուն։ Ոչ թե միայն մարդուն, շրջապատող բոլոր մարդկանց։ Մեղքով բեռնավորված մարդու դեմքը այլայլված է և գունահատ։ Իսկ մեղքերից ազատագրված մարդը փայլում է, կարծես պլաստիկ օպերացիա կատարված։ Սիրելիներ, մենք դա չենք հասկանա, մինչև չհասնենք հետասագին։ Պետք է մենք վայելենք Տիրոջ ներկայությունը, որ Աստված
մեզի ցույց տա դեմինին, թե ով ենք մենք։ Աստծո ասածն է ճշմարիտը, մեր ասածը սուտ է, սիրելիներ։ Քրիստոս երբ որ դիվարին բժշկեց, մինչ այդ դիվարը, դեմքին մենք տեսել ենք այդ ֆիլմը, որ ինչ այլայլված էր նրա դեմքը, և սևացած, բայց երբ որ բժշկվեց, դեմքի գույնը փոխվեց, սպիտակեց։ Բժշկված մարդը փոխվում է արտակնապես, բայց բժշկություն չգտած մարդը փոփոխության ենթարկված չէ։ Դրա համար սիրելիներ, առաջի թագավորած առաջի գլուխ 10-19 խոսքերը Աննան, որ զավակ չուներ, նա տրտմալից սրտով տաճարի մեջ աղոթք էր անում, և նրա արտաքին դեմքը հեղի քահանան տեսավ, որ նա տրտմած էր։ Տրտմած էր։ Սիրելիներ, սա բացահայտում է, որ նրա դեմքը տրտմալից էր։ Դրա համար Գործք առաքելոց 7:54-59 խոսքերը, երբ որ մենք կարդում ենք Ստեփանոսին քարկոծելու ժամանակը, Ստեփանոսի սիրտը Քրիստոսի փոխված էր, դարել էր Քրիստոսի սրտի նման։ Նա ասում էր, երկինքը բացված եմ տեսնում, և Աստծո որդին հոր աջակողմը նստած։ Նա փայլում էր դեմքից և զայրանում էր իրեն պատժողները, և ավելի սկսում են իրենց ագրաները կրճտել։ Բայց նրա դեմքը փայլում էր, ինչի համար էր փայլում, որովհետև երկնքի առկայությունը բաց էր նրա համար։ Հալելույա, փառք Տիրոջը, սիրելիներ։ Սա մեզի յուրաքանչյուրիս դաս է, որ պիտի անցնենք։ Դրա համար Ստեփանոսը երանելի մարդ էր։ Երանելի մարդ էր, որովհետև Քրիստոսի անվան համար նախատվում էր։ Վերստին ծնունդը փոխում է մարդուն։ Կներեք։ Մարդու միտքը, սիրտը և զգացմունքները փոխում է վերստին ծնունդը։ Վերստին ծնունդ ստանալու համար յուրաքանչյուր մարդուն անհրաժեշտ է դիմել Աստծուն։ Ղուկասու 18-րդ գլուխ 1-ից մինչև 9-րդ խոսքերը, երբ որ մենք կարդում ենք, գրված է. ամեն ատեն աղոթք կերեք և մի ձանձրանաք։ Քաղաքի մեջ մեկ որբևայրի կար, որ միշտ գալիս էր դատավորի մոտ և ասում էր. իմ դատս որոշ է, իմ ոսողից ես ազատվեմ։ Միշտ գալիս գնում էր, մերժվում էր։ Մի օր դատավորը մտածեց, որ ամեն ժամանակ այդ կինը գալիս ձանձրացնում է ինձի։ Այս անգամ նրա դատը որոշեմ, գնա այլևս չվերադառնա, հոգնել եմ այդ կնոջից։ Եվ անխիշտ դատավորը այդ վերջի ժամանակը այդ որբևայրի կնոջ հարցերը լուծում է և այդ կինը վերադառնում է իրեն տունը և ասում է շարունակության մեջ. դուք լսեցիք անիրավ դատավորին,
Աստված ողորմություն պիտի չնե անոնց, ովքեր ցերեկ ու գիշեր իրեն կաղաղագեն։ Այո, պիտի լսե անոնց, իրավունք պիտի ընե։ Իրավունք պիտի ընե եւ պիտի լսե սիրելիներ։ Այսինքն յուրաքանչյուր աղոթք, եթե մենք Աստծո ուզածի նման ենք աղոթում, դրանք բոլորը պիտի բարձրանան երկնքի առկայություն։ Փառավորվի մեր Աստծո անունը։ Երբ որ սիրտը լուսավորվում է, դեմքի վրա փայլ է հայտնվում։ Արագած 17:20 խոսք։ Ուրախ սիրտը դեմքի համար դեղի պես օգտակար է։ Ուրախ սիրտը դեղի նման օգտակար է։ Այսինքն, եթե մեր սիրտը ուրախ է, դեմքին ուրախություն ու փայլ է գալիս, դեղի նման օգնում է, սիրելիներ։ 22:11 Սրտի մաքրություն սիրողների շուրթերի վրա շնորհք կա եւ թագավորը անոր բարեկամ կլա։ Արտիրոջը թագավորը մեր Աստված է, որ մեր բարեկամն է, օրհնյալ լինի նրա անունը։ Արագած 4:22 Անոնք կյանք են զանոն կնողներին եւ անոնց մարմնին բժշկություն է։ Երբ որ մենք գտնում ենք դա, մեր մարմնի անդամներն էլ ապականությունից սկսում են բժշկվել։ Մեր միտքը, մեր լեզուն, մեր սիրտը, մեր ձեռքերը, մեր ոտքերը, մենք չենք արդեն աջապարում այրուն թափելու։ Մենք չենք կնում բամպասելու, մենք աշխարի մեջ չենք նայում, մեր հայացքը չենք ուղղում աշխարի ցանկություններով, չենք լեզվում կիրքերով եւ անօրինություններով, մենք ապրում ենք Աստծո ուզածի նման եւ Աստծո կամքին համաձայն, ալելույա նրան, փառք Տիրոջը սիրելիներ։ Երեմիա 30:21 Ով է անիկա, որ իր սիրտը պատրաստեց ինձի մոտենալու։ Սիրելի եղբայրներ, քույրեր, ովքեր տգարության մեջ են, ովքեր դեռևս նոր են սկսել, կամ ընտանիքի մեջ են, դեռևս ապաշխարած չեն, իրենց ընտանիքի մեջ կան ապաշխարողներ, բայց նրանք առայժմս մերժել են Աստծո պատգամը, կամ դեռևս քայլ չեն անում։ Ես հորդորում եմ ձեզ, որպեսզի ձեր հայացքը ուղղեք Աստծուն, որ ձեր սիրտը պատրաստեք Աստծուն մոտենալու։ Եսայի մարգարոության 62:6 Ով Տերը սիրողներ, լուր մեկ կենար, անոր հանգստություն մի տար, մինչև անիկա որոշե, հաստատե ձեզի։ Սիրելիներ, մեր բոլորիս փափագը դա է, որ մեր ընտանիքների մեջ բոլոր հոգիները ազատագրված վիճակում Աստծուն պաշտեն, ոչ թե հետաձգեն իրենց ժամանակները, հապա դիմեն Աստծուն, Տեր ողորմե մեզի։ Մենք ինքնուրույն չենք կարող քեզի գալ, Տեր, ինչ որ մեր մեջ խանգարություն կա, Տեր ողորմե մեզի, մենք անուշ ենք։ Եվ Աստված կօգնի ձեզ, թող Տերը փառավորվի։ Սաղմոս 66:18-19 Եթե Տերը սրտիդ մեջ պահես անօրինությունները, եթե Տերը սրտից մեջ անօրինություն տեսներ, Տերը պիտի չլսեր, սակայն Աստված լսեց եւ իմ աղոթքից ձայնին մտիկ երավ։ Աղոթներ կան, որ մենք բարձրացնում ենք, մեր աղոթները չեն բարձրանում երկինք, Աստված լսում է, բայց չի պատասխանում, որտև մեր սիրտը չարացած է,
Մենք փակել ենք Աստծո հանդեպ մեր սիրտը, չենք ուզում բացել, բայց աղոթք ենք անում անիմաստ։ Դավիթը ասում է. եթե Տեր իմ սրտից մեջ անօրինություն տեսներ, իմ աղոթքս պիտի չլսեր։ Այսինքն մեր աղոթքների արգելքը մեր սրտի անօրինությունն է, դուրս հանեք այդ անօրինությունները։ Շատ հոգևորներ չունեն այսպիսի վիճակ, բայց Աստված պատասխանում է իրենց աղոթներին։ Պատասխանում է, որ նրանց սերը ավելանա։ Շատերն է մտածում են, որ Աստված իրենց աղոթներին պատասխանել, ուրեմն իրենց վիճակն է լավ։ Մի խաբնվեք, սիրելի քույրեր եղբայրներ, դա Աստծո բացառիկ ողորմությունն է։ Եթե ոչ մարդը կմնա անմխիտար վիճակում, ապա մի կզգա ձեզի, սիրելի քույրեր եղբայրներ։ Եթե ձեր աղոթները նորից եմ ասում, աղոթք եք անում եւ Աստված պատասխանում է ձեր աղոթներին, մի համոզվեք, որ ձեր վիճակը լավ է, դրա համար է պատասխանել է։ Այդպես էլ է լինում։ Ուզում է Աստված ձեր հայացքը ուղղեք իրեն եւ ձեր սերը շատանա Աստծո հանդեպ։ Աստված ուղղակի այցելություն է անում, ձեր աղոթները լսում է, որպեսզի դուք ավելի ամրապնդվեք աստվածապաշտության մեջ։ Սաղմոս 42, 10-11 խոսք։ Ոսկորներս կոտրվելու չափ թշնամիներս զիս կնախադեն, ամեն օր ինձի ասելով, ուր է քո Աստվածը, ինչու կցածնանաս, ով իմ հոգիս, ինչու իմ ներսիդիս անանգիստ ես, Աստծոն հուսա անոր գով է, ու այն իմ երեսս, ուղեմ իմ փրկությանը, որպեսզի մեր երեսը մեր փրկությանը ուղենք, մեր Աստծոն, թող Տերը փառավորվի։ Սրտի փոփոխված գեղեցկությունը, սիրելիներ, մարդու մեջ առաջացնում է կյանք, եւ այդ կյանքին հաղորդակցվելով մենք մեր փապակը սկսում է ավելի շատանալ։ Հովանու ավետարան 11:24 Հիսուս ասում է, մինչև հիմա ոչ մի բան չխնդրեցիք, մինչև հիմա խնդրեցիք պիտի առնեք, որպեսզի ձեր ուրախությունը կատարյալ լինի, լման լինի։ Խնդրեցեք եւ պիտի առնեք։ Տերը առատապես կհասնի նրանց։ Խնդրեք, Աստված կուտա ձեզի, որոնք իրեն կկանչեն, Հռոմայեցի 12:10 Մեր հայացք ուղղենք Աստծուն, սիրելի քույրեր եղբայրներ, գիտեք Աստված ինչ հրաշալի Աստված է։ Տերը կբանա քույրերի աչքերը, Տերը կազատե կապվածներին, հաս կուտա սովածներին, անոթիներին, բայց ամբարիշների ճանապարհը կծռե։ Փառք Տիրոջը, սիրելիներ, մենք ուրախալի Աստված ունենք, փառավորենք նրա անունը։ Հռոմայեցի 10:12 Տերը առատապես կհասնի անոնց, որ իրեն կկանչեն, կանչեք Տիրոջ անունը, եւ Տերը ձեզի կհայտնվի, սիրելիներ։ Եվ Աստված ձեզի կօգնի, կզորացնի, սիրելի եղբայր քույրեր։ Աշխարհի մարդկանցից մեղքի եւ ապահովության գարշահոտություն է բխում։ Իսկ մեր վրայից, մեր խոսալուց ինչ հոտ է բխում, ինչ համ է գալիս։ Ինքներս մեզի քննենք։
որովհետեւ մենք հասկանանք ինչպիսի հավատացյալ ենք, մենք ինքնակնություն անենք։ Առաջի Կորինթացիս 6:11 Բայց դուք մեկ քանիզներդ այսպիսին եք, բայց լվացվեցաք, բայց սրբվեցաք, բայց արդարացաք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ մեր Աստծո հոգիով ամեն։ Մենք բոլորս նույն մարդն ենք եղել, բայց լվացվել ենք, բայց սրբվել ենք, բայց արդարացել ենք։ Հավատքով ենք արդարացել, գիտեք։ Փառավորվի Աստծո անունը։ Կողոսացիս 2:6-7 Ուստի ինչպես ընդունեցիք Հիսուս Քրիստոս Տերը, այնպես քայլեցեք, արմատ կապած, անոր վրա շինված, հավատքի մեջ հաստատված, ինչպես ընդունեցիք անոր մեջ քայլեք գոհությունով, միշտ գոհություն մատուցանելով, փառավորվի Աստծո անունը։ Որովհետև Հռոմայեցիների մեջ 2-րդ գլուխ 28-29 խոսքում գրված է. Հրյա չէ, հավատացյալ չէ այն, որ դուրսեված է, դուրսից է, արտաքինով է, հավատացյալ է այն, որ ներսևանց է, սրտի հոգու թլպատությունն է։ Մենք չխապնվենք սիրելիներ մեր հավատացյալ լինելու վրա, որպեսզի մենք հասկանանք, որ մենք հավատացյալ ենք։ Սիրելիներ, հավատացյալը ամեն օր Տիրոջ խոսքի վրա է մտածում, աղոթք է անում, ապրում է Աստծո ուզած կյանքով։ Դա է հավատացյալը։ Որ ինձի համար աշխարհը խաչը ելած է, ես էլ աշխարհի համար։ Որ Քրիստոսի հետ խաչ ելել եմ, կենտանի եմ, ոչ թե ես, Քրիստոսը կենտանի է իմ մեջ։ Գաղատացիս 2:20 Փառավորվի Աստծո անունը։ Որովհետև սիրելիներ, Կողոսացիս 2:11-ում գրված է, որ դուք անձեռագործ թլպատությունով թլպատվեցաք։ Մեղքի մարմնին մերկանալով Քրիստոսի թլպատությունով։ Մեղքի մարմնից մենք մերկացանք Քրիստոսի մեր սիրտը թլպատելով Քրիստոսի վրա։ Քրիստոսի թլպատությունով։ Նշանակում է, որ մենք արդեն իսկ Քրիստոսը մեզի համար քին է վճարել, որ գրված է Առաջի Կորինթացիս 6:20-ում, որ դուք կնով ծախու առնվեցաք, փառավորեցեք Աստծուն ձեր սրտերի մեջ, որոնք Աստծուն կպատկանին։ Դու կարող ես ասել համարձակ, որ ես պատկանում եմ իմ Քրիստոսին։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Ես լիաթոք եմ ասում, փառք Տիրոջը, որ ես պատկանում եմ Տեր Հիսուս Քրիստոսին։ Երկրորդ Կորինթացիս 2-րդ գլուխ 14-15 խոսք։ Գոհություն Աստծուն, որ մեզի միշտ հաղթություն կուտա։ Քրիստոսով զինք ճանճնալու հոտը մեզմով հայտնի կենե։ Թե կորսվածների մեջ, թե փրկվածների մեջ, մենք Քրիստոսի անուշ հոտն ենք։ Թե աշխարհի մարդկանց մեջ, թե հավատացյալների մեջ, պիտի երևնանք։ Պիտի մարդիկ մեզ տեսնեն փառավորեն Աստծուն։ Թող Տերը փառավորվի սիրելիներ։ Ոմանց մավան հոտ դեպի մա, ոմանց կենտանության հոտ դեպի կյանք։ Փառք Տիրոջ սիրելիներ, ինչ հրաշալի է։
Ես ուրախանում եմ, այս խոսքերը ինձ ուրախացնում են, որովհետև այս խոսքերը ինձ համար ամենը մարգարիտ են։ Երկրորդ Պետրոս 1:10-11 Աստոր համար եղբայրներ, ավելի ջան կրեք ձեր կոչումին եւ ձեր ընդրությանը հասնիք, որովհետև այսպես անելով բնա պիտի չընկնեք։ Քանզի անսոսով ձեզի առատորեն արդոնություն պիտի տրվի մեր Տեր Հիսուս Քրիստոսի թագավորությունը ժառանգել։ Ալելույա։ Փառք Տիրոջը։ Սիրելիներ, ոչ թե միայն մենք մեզ ենք օգուտ տալիս մեր ճիշտ աստվածապաշտությամբ ապրելով, նաև շրջապատին եւ մեր ընտանիքին էլ։ Արագած 27-ում է գրված. իր անարատության մեջ քալողը արտար է, ուստի իր որդիները իր հետևեն, երջանիկ պիտի լան։ Հալելույա, փառք Տիրոջը։ Երջանկությունը, սիրելիներ, աստվածապաշտության մեջ է միայն, ուրիշ բանի մեջ երջանկություն չկա։ Երջանկությունը գտնվում է յուրաքանչյուրիս անարատության մեջ։ Դրա համար երկրորդ Պետրոս 1:12-13-ում գրված է. քանզի զանծարու երբեք պիտի չլինեմ, այսինքն չթաքցնեմ ձեզանից։ Ես չեմ ուզում ձեզանից թաքցնեմ։ Ուզում եմ ձեր միտքերը գծել ներկա ճշմարտության վրա, պարտական սեպելով, մտքենից ծկելով, ձեզ արթնացնելով, որ ճշմարտության վրա արթնանաք։ Կներեք ժողովուրդ ջան։ Թող Տերը փառավորվի։ Թեև դուք անոր վրա լսեցիք եւ անկես սորվեցաք, որ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Եփեսացիս 4:21 Բացի Քրիստոսից որևիցե տեղ ճշմարտություն որոնել պետք չէ, չկա։ Բոլոր մարդկային ճշմարտությունները անմաքուր փալասի նման են։ Եսայի 64:6-ում է գրված։ Առաջի Հովաննու առաջի գլուխ առաջի խոսք։ Կենաց բանի վրայով, որ սկզբեն էր, որի վրա լսեցիք, ձեր աշկերով տեսաք, որուն նայեցաք ու ձեր ձեռքերով շոշափեցիք։ Կյանքը հայտնվեցավ, տեսաք ու վկայեցիք, ձեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հորը քով էր եւ ձեզի հայտնվեցավ։ Առաքյալն ասում է, կենաց բանը, այսինքն Քրիստոսն է, որ սկզբեն էր, որ մենք լսում ենք նրա վրայով, մեր աշկերով տեսանք, մեր հոգու աշկերով տեսանք մենք, առաքյալները ականատես տեսան, բայց մենք մեր հոգու աշկերով ենք տեսնում, որուն նայեցինք եւ մեր ձեռքերով ենք շոշափում։ Եվ մենք նույնը ձեզի պատում ենք այն հավիտենական կյանքը, որ հորը քով էր եւ բոլորիս հայտնվեցավ։ Փառք Տիրոջը, սիրելիներ։ Սա ուրախալի լուր է, որ մեր մավան կյանքը փոխվեց կյանքի։ Հավիտենական դժոխքը փոխարինվեց դրախտի։ Տրտմություն ու ուրախության։ Որովհետև Եբրայեցիս 4:14-ում գրված է. մենք մեծ քահանապետ ունենք, երկինքը գացած Հիսուս, Աստծո որդուն ամուր բռնենք մեր դավանությունը։ Այդ քահանապետը
մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է, ալելույա։ Մենք պետք է համարձակությամբ մոտենանք շնորհածատորին, որպեսզի ողորմություն ընդունենք, շնորհ գտնենք։ Եբրայեցիս 4:16 փառավորվի Աստծո անունը։ Մեր խորին շնորհակալությունը հայտնենք Աստծուն։ Դա կոչվում է անշարժ թագավորություն, սիրելիներ, որ մենք բռնել ենք անշարժ թագավորությունը եւ Աստծուն պաշտում ենք հաճելի կերպով։ Եբրայեցիս 12:28 Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Հրաշալի է մեր Տերը, մեր Փրկիչը Հիսուս Քրիստոս, մեր Հայրը, որ մեզի այնքան սիրեց, որ իր միածին որդին ուղարկեց, որպեսզի նրան հավատացողը չկորչի, ունենա հավիտենական կյանք։ Փառք քեզի Տեր, ինչ հրաշալի ես դու, ինչ քաղցր ես դու, որ քաղցրությունդ հայտնեցիր մեզ, դեռ մեղավոր ենք, մեզի համար քո որդին ուղարկեցիր, մեզի գնեցիր իմիկվա չար աշխարհից, մեզի տխմալի ցեղից անեցիր եւ մեր ոտքերը քո վեմի վրա հաստատեցիր։ Փառավորվի քո սքանչելի անունը, Հորը, Որդու եւ Սուրբ Հոգու, հավիտյանս հավիտենից, ամեն։